Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով, նախագահական հրամանակիր, ընդդեմ ցեղասպանության միությունների հիմնադրման 20-րդ տարելիցը նշած է Ֆրանկֆուրտի մեջ, ավստրալիո ներկայացուցիչներու բալադը կքննարկի հայրենիքում կատարած ցեղասպանության առնչվող փաստաթուղթ, Նիկոլ Փաշինյանը պիտի մասնակցի ԵԱԴՄ տնտեսական խորհրդի նիստին և ԱԲՀ կատնաժողովին, Հայաստանի Հանրապետության զինյալ ուժերը իրականացուցած է դոչկահրթիրային համակարգի փորձնական արձակում։ Ֆրանսայի մեջ նորթապ արած են հակակառավարական փողոքի ցույցերը, աշակերտները արգելապագած են մոտ 100 դբրոց։ Եթե Թուրքիան գուզե մնալ F-35 գործանիքներու նախագիծին կողմնակից, ապա պետք է հրաժարի S-400-ները։ Մոլորակային գլիմայական փոփոխությունները սպառնալի կդառնան։ Տիպ 51. Արեմտյան Հայաստանի պատգամավորներու օրենսդրական ընտրություններու արդյունքները հրապարակելու վերապեդյալ։ Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահը հաշվի առնելով Արեմտյան Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 92 հոդվածը եւ ընդդրական օրենսգիրքը։ Հաշվի առնելով Արեմտյան Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 93-րդ հոդվածը եւ ընդդրական օրենսգիրք։ Հոդված 93. Նորընտիր աշխարհային ժողովի առաջին նստաշրջանը գումարվի պատգամավորներու ընտրութենեն եւ կենտրոնական ընդդրական հանձնաժողովի ընտրություններու արդյունքները հրապարակել է ոչ ուշքան 15 օր հետո։ Արդահայտ ընդրության բարականերու նորընտիր աշխարհային ժողովի առաջին նստաշրջանը գումարվի պատգամավորներու ընտրութենեն եւ կենտրոնական ընդդրական հանձնաժողովի ընտրություններու արդյունքները հրապարակել է ոչ ուշքան 30 օր հետո։ Կենտրոնական ընդդրական հանձնաժողովը բարդավոր է ընտրություններու արդյունքները հրապարակել ոչ ուշքան 10 օր հետո։ Հաշվի առնելով Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահական հրամանակիր թիվ 45 գ հրամանակրե հոտված այբ վերջին թղթային ցայներով վավերացման վերջնաժամ գետը դեկտեմբեր 7-2008-ն է։ Հոտված փեն Արեմտյան Հայաստանի պատգամավորներու օրենսդրական ընտրություններու երկրորդ գումարման արդյունքները կհայտարարվին դեկտեմբեր 16-2018-ին եւ կհերարցակվին հաջորդ օրը 17 դեկտեմբեր 2018-ին Արեմտյան Հայաստանի ազգային խորհրդի 14-րդ տարեդարձին։ Հոտված փեն Նորընտիր աշխարհային ժողովի առաջին նստաշրջանը գումարվի հրավերով ոչ ուշքան դեկտեմբեր 22-2018-ը։ Հոտված փեն հրամանակիրը կհրապարակվի Արեմտյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական դեղեկակիրով։ Գարին նոյեմբեր 32-2018 Արմենակ Աբրահամյան Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Ընդդեմ ցեղասպանության միության անդամներն ու համագիրները Ֆրանկֆուրտի մեջ նշած են միության հիմնադրման 20-րդ տարելիցը։ Ընդդեմ ցեղասպանության միությունը հիմնադրված է 1998-ին, այս 20 տարիներու ընթացքում ցեղասպանության դափույի վերացման համար կատարած է կարևոր քայլեր։ Այսօր Թուրքիա Հանրապետությունը ցեղասպանության ժխտման հիման վրա բարտավոր էր իրակորձելու Փարենորոքում, որ սահմանված էր 1878 թվականի Բերլինի համաձայնագիրով։ Թուրքիան ամենցևով գժխտե եւ գմերջի հայրենիքում կատարած ցեղասպանությունը, հարցը կփորձելու ձել հակահայկական դարբերակով, գցերնարգե մերժման եւ ժխտման բոլոր միջոցները։ Անվապոխված է Արեմտյան Հայաստան անունը թարնալով Արևելյան Անադոլիա եւ ամենուր գարքիլվի Արեմտյան Հայաստան անվան գիրարումը 1894 թվականի Համիդիեի քունթերը փնիկ հայ ժողովրդի նկատմամբ ցեղասպանություն իրականացուցած են Աբդուլ Համիդի ցեղասպան քաղաքականությունը շարունակած են երիտ թուրքերն ու կեմալականները ցեղասպանություններու հիման վրա ստեղծված Թուրքիա Հանրապետությունը ժողովուրդներու քերեզմանոց է ան երբեք չի գերնար թարնալ իրավական պետություն Ավստրալիո ներկայացուցիչներու բալադը ներս դեկտեմբերի 3-ին դեղի ունեցավ ցեղասպանության գանխարգելման եւ անոր համար բադիժի մասին Միացյալ Ասկերու գազմագերբության պայմանատրության 70-ամյակին նվիրված փաստաթուղթի քննարկում, ուր անդրադարձ կա նաեւ հայրենիքում եղած ցեղասպանության, ինչպես կհաղորդի Արմեն Պրեսը այսօր մասին կհայտնե հայտադի Ավստրալիո հանձնախումբը։ Փաստաթուղթով կնշվի պայմանատրության հեղինակ Ռաֆայել Լեմգինը ցեղասպանություն եզրույթը ստեղծելով նկատի ունեցած է հայերու եւ հրյաներու հետ դեղի ունեցած իրադարձությունները։ Կարևոր է, որ քննարկումներուն ժամանակ ներկայացուցիչներու բալադը գժանչնափաստը, որ այլևս փարախաղի ժամանակը չէ։ Այս փաստաթուղթը հստակորեն կշրջանարե միտքն այս մասին, թե ցեղասպանություն եզրույթի ստեղծումը եւ հայերուն թեմ դեղի ունեցած անժխտելի գերբով փոխկապակցված են, նշած է հայտադի Ավստրալիո հանձնախումբի դնորեն Հայկ Կայսերյանը։ Փաստաթուղթը բալադի ներկայացուցած է օրենսդիր Թիմ Ուիլսոնը, ով ունի հայկական արմատներ։ Այն գոչքն է ներկայացուցիչներու բալադին ընդունելու կատարված ցեղասպանությունները ճանչնալու անհրաժեշտությունը, ինչպես Ավստրալիո մեջ, այնպես էլ անոր սահմաններեն դուրս հանուն հետագա ցեղասպանությունների գանխարգելման։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը պիտի մասնակցի դեկտեմբերի 6-ին Սանկտ Պետերբուրգի մեջ կայանալիք ԵԱԴՄ բարձրագույն տնտեսական խորհրդի նիստի աշխատանքներուն։ Այսօր մասին Facebook-յան իր էջին գրած է Փաշինյանի մամուլի խոսնակ Արման Եղոյանը, հերքելով մամուլով տարածված լուրերն այս մասին, թե Նիկոլ Փաշինյանը պիտի չմասնակցի ԵԱԴՄ նիստին։
Հայաստանի Հանրապետության զինված ուժերը իրականացուցած են դոչկահրթիրային համագարկի փորձնական արձակումը։ Հրթիռը ճշգրիտ խոցած է պայմանական թիրախը 65 կիլոմետր հեռավորության են։ Ինչպես կհաղորդի Արմեն Փրեսը այսօր մասին Facebook-ի իրեջին քերարում գդարած է Հայաստանի Հանրապետության վարչապետի բարձրագադար Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի Հանրային հերոստատեսության փարձակվող զինուշ հաղորդաշարը բացառիկ տեղեկատվություն պատրաստած է դոչկահրթիրային համագարկի փորձնական արձակման մասին։ Ֆրանսիայի մեջ բենզինի քինի փարձրացման թեմ զանգվածային անկարգություններ գազմագերված թեղին փաճկոնավորներուն միացած են դպրոցականները։ Անոնք մոտ 100 դպրոց արգելափակած են երկրի ողջ տարածքով, ինչը ոստիկաններու հետ փախման հանք է ցուցած է, գքրե Ռիանովոստին հղումնելով Ֆրանսինֆոին։ Օվերնռոբ Ալպ շրջանի դպրոցականները ոստիկանության ուղությամբ դարբեր իրեր նետած են, իբադասխան ուժայիններուն արցունքափեր գազ գիրառած են։ Ֆրանս կոնդեի դպրոցականներն արգելափակած են իրենց քոլեջը, ադոր հետևանքով ուսումնական հաստատությունը մեկ օրով փակված է։ Ցույցերը հասել են նաև Գորսիկա, որտեղ դպրոցականները փայտեվրաններ են դրել ուսումնական հաստատության առջև։ Բացի այդ, Փարիզի արվարձաններից մեկում դպրոցականներն ուսումնական հաստատության առջև մեքենա և աղբարգեղներ են այրել։ Ամերիկան Միացյալ Նահանգներու Սենատի զինված ուժերու Կոմիտեի նախագահ Ջեյմս Ինհոֆը հայտարարած է, որ եթե Թուրքիան կցանկանա Ամերիկան Միացյալ Նահանգներու հետ միասին մնալ, ՆԱՏՕ-ի երկիներու մասնակցությամբ իրականացվող F-35 նոր սերունդի գործանիչներու նախագիծով պետք է հրաժարի ռուսական S-400 հոբ համագարկերու քնումեն։ Այսօր մասին ամերիկացի պարսաստիճան Բաշտոնյան ըսած է Bloomberg-ի լրատվական գործակալության հետ իր զրույցին։ Թուրքիան ՆԱՏՕ-ի շրջանակներում մեծ կարևոր գործընկեր է, սակայն պետք չէ այդպես վարվի։ Ճիշտ է, հակաօդային պաշտպանության ոլորտի մեծ կարիքներն ունի, բայց այս պահին ամենակարևորը հետևյալն է. Թուրքիան պետք է ընդրություն գդարեր Ռուսաստանի ու Արևմուտքի միջև։ Եթե շարունակ է Ռուսաստանեն քնել S-400 համագարկեր, ապա այդ իր հետևանքները կունենա։ Ամերիկան Միացյալ Նահանգներու պաշտպանական ընկերություններ են մեկ ու հրթիրներու փորձագետ Ստիվ Զալոկան հայտարարած է, որ ՆԱՏՕ-ն մտահոգ է այն բանով, որ ռուս մասնակետները պետք է մեկնին Թուրքիա այդ երկրի մասնակետներու S-400 համագարկերու հմտությունները ուսուցանելու։ Ըստ փորձագետին, ՆԱՏՕ-ն անհանգստացած է, որ Թուրքիոյ մեջ ռուս մասնակետներուն թույլ կդրվի S-400-ի տեսավորումներ անցնել F-35 գործանիչներու թեմ։ Հիշեցնենք, որ S-400 հոբ համագարկերու առաջին խմբականագի մատակարարման վերաբերյալ ռուս սրկական պայմանագրին համաձայն անոնց 4 մարտկոցներ են երկուքը Թուրքիային կմատակարարվին 2019 թվականին։ Պայմանագրին արժեքը գազմած էր $2.5 միլիարդ։ Մարդկությունը գտնա անհետանալ, եթե գլիմայի փոփոխությունը զսպելու հարցով գործողություններ ցերկ չառնվին, հայտարարած է բրիտանացի բնակետ Սեր Դեյվիդ Աթնեբորոն, ելույթով հանդես գալով մագի գլիմայի փոփոխության թեմայով կկատնաժողովին։ Անոր խոսքով ներգայիս, մենք կփախվենք մոլորակային ծավալներու մարդկային աղետի, որ վերջին 1000 տարվա ընթացքին ամենամեծ սպանալիքն է։ Աթնեբորոն գոչորած է պատվիրականներում մինչև դեկտեմբերի 14-ը հավաքվել Լեհաստանի Կադովիցե քաղաք, որպեսզի գլիմայի փոփոխության հարցով Փարիզյան համացանակիրի իրականացման չանկերով առաջընթացի հասնեն։ Լեհաստանի մեջ ընթացող հակատնաժողովին զուգահեռ 15-ամյա Գրետա Թունբերգը գոչորած է մագի գլխավոր քարտուղարին եւ աշխարհի առաջնորդներուն քայլեր ձեռնարկելու գլիմայական փոփոխություններուն թեմ առնելու համար։ Ան նաև նշած է, որ լրատվական միջոցները անընդհատ պետք է լուսաբանեն այս թեման, որ լրջակույն սպանալիք կհանդիսանա մեզի համար։ Աղջկա խոսքերով, օգոստոսին սկսյալ Շվեդի խորհրդարանի թիմած իր փողոքի ցույցը գարդահայտ է ընդդեմ մարդկանց անտարբերության և քայլեր չցենարգելուն։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք կդորմի երկինք ժողովրդական երգերու շար։ Սալոբակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։